Սա կոնդն է, մեր քաղաքի ամենահին թաղամասերից մեկը։ Այստեղ է բնակվում Նահապետ Նահապետյանը իր եղբայր Հապետի և նրա դուստր Սրբուհու հետ։ Ավանդապաշտ Նահապետյանների մտքով անգամ չէր էլ կարող անցնել, որ իրենց չամուսնացած աղջիկը օրերից մի օր կարող է հղյանալ։ Չես խառնվել իրար, կարող այլ եկվալ դաղկոտնենք, չենք ճողում ոնց անենք, փորս մեծացել է, գիտես չէ, պլան է մշակել, լսի։ Ստյոպիկից փող եմ վեկալ, եք, հիսո լսի մի հատ, բան եմ ասում քեզ, Ստյոպիկից փող եմ վեկալ, է Մյա տղու հետ պայմանավորվել ենք, այդ սաղ կազմակերպած է, գալիս է իբր իմ հետ ամուսնանում է, ու այդ հարցերը սաղ լուծվում գնում է. Լավ, Հապետ, մի նեղվի, վաղթի ուշ պտի այդ աղջկը պսակվեր, հինա Սրբու պատմելով կարգին տղայա, կրտված, դաստիրակված, համել է տղու բնավորության մեր, գիտես ինչնա ինչ դուր գալի Հապետ, որ իրատնեցիք Ամերիկայի ապրը, ոնց որ պայմանավորվել ենք, կպսակվեն, այս որ կմնան մեր տանը, վաղը կգնան Ամերիկա։ Չդու նորմալ չես քիսո, խի պտի հետը քնեմ, կգա սիրուն, գիշերը թող սենյակում վեր են գնի ինտեղ իր համար մի տեղ, առավոտը թող գնա իր Ամերիկան։ Հա, ու այդ ժամանակ ես արդեն պապայնց գիտեմ ինչ կասեմ, կասեմ իրանից եմ հղի, լավ եմ մտածա գժոտ, ասա որ լավ ընկերի հիմնես, Տոպիկ ջան, ջանը դյուղի։ Հապետ, ես ուրախ եմ, որ իմ աղջիկը ամուսնանում է, ուղղակի ես չեմ կարա դիմանամ Նահապետ, որ ես սենյակում քնած լինեմ, կողքի սենյակում ինչ որ մի հատ գյադա իմ աղջկա հետ ամուսնանա, ճարճարոցը վրես կազդի, թող գնան Ամերիկա, ինչ ուզում է թող աներ ականջիցս հեռ։ Բայց շատ լավ քեֆարինք, շատ, ճիշտ է 4 հոգով ենք, բայց 300 հոգու նման քեֆարինք, բայց ասա, որ ճրտոյի դուկյանը կարգին օբյեկտ է, ասեմ, ճրտոյի դուկյանը շատ լավ օբյեկտ է, ասես, հավայի չարեմ, լավ, ճայն է ջան, այս տունը ձեր տրավմատրության տակա, գնացեք ընձեզ պանեքը, պարկեք, քնեք, հանգստացեք, որ վաղ առավոտը պտի հետնենք գնանք այլոպորտ, որպեսի ձեզ ճանապարհենք Ամերիկա, ես ու Հապետն էլ, դուրս գանք ձեզ չխանգարենք, վեկաց Հապետ։ Ես ոչ մի ձեր էլ դուրս չեմ գալի Նահապետ, բարը, փորը սավում է Նահապետ, խրը փորը սարը ինձ ինչ պարվել։ Լավ էլի Հապետ, ես քո փորացավը գիտեմ, մենք հազար անգամ խոսացել ենք այդ թեմայով Հապետ, վերկաց, վերկաց գնանք, թողերը կգնան, ընդ հագիս կնեն։ Հապետ, լավ, թող գնան, բայց միջև քնել է, ես պտի մի հատ փեսուս հետ նարդի խաղամ։ Այ պապա, լավ էլ ես, գիշերվա ժամ 3-ին ի՞նչ նարդի։ Երկար, շատ երկար նարդի, Սրբուհի գնա նարդի մեր, դու էլ գնա քնի, արի տղա ջան, արի, արի։ Քյապը ուտ։ Արա դե չարգեք այդ նարդին, արա երեխեք այլոպորտից ուշացան Հապետ, արա։ Վայք ու ուշացանք, ես գնամ տաքսի բռնեմ, դուք Սրբուհու վեշերը դասավորեք, հեսա գալիս եմ։ Սրբուհի! Ես քո տիրու դարդը գյուլ եմ լագոտ։ Է, Նահապետ! Այ, Հապետ, սաղ քաղաքը Մոնիկա հետ գյադուն չգտա, զանգի այլոպորտ ասին, որ Սամալուտը թրել է, մի խոսքով հետ գյադեն մեր վրից տրավ Ամերիկա։ Տեսար Նահապետ ինչ լավարի, որ չտող հետ գյադեն Սրբուկի հետ քներ, թե չէ որ հետ գյադեն քներ թռներ, Սրբուկներ հղիանար, ուզած չուզած պտի Սրբուկին ճակտից գյուլեի, որ խայդարակ չէ։ Մի գուցե բարին էլ դա էր, բարին էլ դա էր։ Սա Մաշտոցի պողոտան է, մեր լեզվով ասած Պրոսպեկտը,
Այստեղ է բնակվում կաշառակեր Նվեր Կորոպցյանը, որն իր ընտանիքը պահում է անարդար քրտինքով։ Աշխարում ես իմ ընտունիս, բեմ ուրվատիս, մուրվաչունիս, Ես ազատը իրեք անգամ ծերարը վերցնելու պահին հելավ դեմս, լավաչը վերցնեց, ատես մինչը ծերեցի գնաց։ Բա հիմա մենք էտ կաշարքից զրկվեցինք։ Սս մենը, աղջի սս մենը, նիչ կաշարք։ Չենք զրկվել, այդ ուսանողիս հետ այսօր իրիկունն եմ պայմանավորվում, իրիկունը որնա, գիշերն եմ պայմանավորվում, թե չէ ինձ թվումա, որ ազատը ինձ հետևումա։ Ինֆորմացիան ճիշտ էր էլի, ես էլ քեզ դրել եմ սրբի տեղ, ասում եմ աներ հայրիկը սուրբա, ոնց կարա տենց բաննի, դե խոսա մի բան արդարացի աներ հայրի, ազաջան ինչ է եղել, ինչ պատիլն է աներ մայրիկ, ալան այդ ծերարը ծերը բրնել եմ, ալես որ դու իլ պատրաստվի, Եսա հանցանքը թաքցնելու մեղադրանքով աներ հայրիք ետ կգնակ մի հատ կամերում կաբրեք իրար հետ սաղկյանքները, հիս չորած է, խոսա! Ազաջա, սխալ ես ասկացել, ես կեզ չեի ուզում ասե, բայց նվեր ես մի հատ մեծ պրոբլեմ ունի, ինքը լուսնոտա, շեները հելումա, ու ինչ ասես օրումա։ Բանչի շոտ չէ իրասում աներ մայրի, ես էլ եկերը շեշ գորգորում եմ ստեմ, բայց գիտես չէ, որ բարձր խոսում ես հանկարծ միամի տարտնացավ կարողը սիրտը ճարքի աներ մայրի, բայց ես ծրարի մեջ ինչ է հալակային իրա է։ Բայ։ Ես ինչ անամ, Աներ հայրիկ, ոտերի տակ թատ շորկծի թող արդնան ավոնեք ու ես կնացի։ Սա ավանն է, Երևանի ամենակազմակերպ թաղամասերից մեկը։ Այստեղ է բնակվում նախկին մայոր Ռազմիկ Ջագարյանը, ով վերադառնալով Խոպանից ոչ մի կերպ չի կարողանում հայտնել կնոջը Ռուսաստանում գտնվող իր երկրորդ ընտանիքի գոյության մասին։ Արմինե,
երոտիկան մի քիչ շատ արա էլի բալես որ դու սկանա այսպես մի քիչ Եսի կկցես ադնակլաստիկի, որը չասիս անգարց, երեխեքին է ասա թո մտնի նային հինգաբան անմշանակի, եդի կարա թո բիս տնեմ։ Մամբիս սիրուն էլի խնդա։ Լավը չի, եսի ծանգալը մի ռոպե։ Ալյո, կալե ճանարը գասայլի խնդրում եմ, ես ֆոտոսեսիայի մեջ եմ, որ երկի բարերը, արա գասմեմ գրի լավ, սեկսբում, Yuma sekiz bom. If you give it to me needy, you become a lan. Լավ գալա ջան, հիմա նկարվում եմ, իլի դուք խոսանք։ Դավայ։ Շարունակի։ Люба, ты же знаешь, что я безработный. Откуда у меня деньги? Ладно, я что-нибудь придумаю, тебе вышлю. Хорошо. Ай, кезбан. И мои свортых испохчарем угаркем Любаин. Исквор. Искинчиче. Катанем рузики сахвоски гэна гацахем. Это... Կգամ կասեմ կազինոյում կրվել եմ, մի գնդակով երկու նապաստակ, համ Լյուբայի փող կուղարկեմ, համ է ռուզիկը երևի ինձ տնից կլարի։ Ինչ եղավ, միրս խող տվիլի այրար։ Ռուզիկ, ինչ եղել։ Ռազմիկ ջան, ուր ես գնացեք, կորեցավը տանեմ, դու գիտես մի հատ այլանդակ շուն մտել ա իմ սենյակ, իմ դարակը սաղ թալանը տարել ա, ես թաղ եմ դրա տիրոշ մերը։ Ռուզիկ, չգիտես ով ա եղել, ինչի ես անպատվում։ Այդ այլանդակ շունը թողես գիշեր, քնի չզարդի եդեք։ Ավելի Ռուզիկ, ինչ ես խոսում, ես եմ եղել այդ մարդը, ես եմ տարել այդ ոսկեղենը։ Վայ, ավտոմատը խոտայինք, ասասներս հետայինք, կներես։ Ինչ ես տարել ոսկեղենը? Ասեմ Ռուզիկ, տարել եմ, վաճառել եմ, գնացել եմ կասինոյում խաղացել եմ։ Համաձայն եմ Ռուզիկ, որ ես սխալ եմ եղել, համաձայն եմ։ Դրա համար ես որոշել եմ, որ ես վաղը գնում եմ Ռուսաստան, փող աշխատեմ ու կո ոսկեղենը հետ բերեմ։ Վերջ Ռուզիկ, ամոթ ինձ, համաձայն եմ, ամոթ, արքես, արքես։ Հլը մի ռոպե, հա? Ես էլ ին առաջվա հիմարը չեմ, որ քեզ թողեմ գնաս Ռուսաստանները քո համար կայֆավացալն ես, եղավ։ Հենց հիմա ես մի որոշում կկայացնեմ։ Ո՞ր է այդ հեռախոսը։ Ալյո։ Բարև Գալյա ջան, բարև Ռուզիկնա։ Արագ ասեմ բանն ինչումնա, դու ինձ երկու ժամով կարում ես $200 փող տաս։ Աղջի, երկու ժամվա 10%-ը որնա։ Լավ, մենք մի գալում ենք, լավ։ Ռազմիկ ջան, էլի վեր կաս, գնում ենք։ Ուր ենք գնում, Ռուզիկ։ Գնում ենք կոկրված փողերը հետ բերենք։ Դիրկաց, դիրկաց արգացրա։ Չէ գիտե իր տենց են թողելու մնա, հա։ Լավ, Ռազմիկ ջան, մի նեղվի, բան չկա։ Սաղ կրվեցինք, զատո գործեր բերեցինք, մի ես կազինոյում աշխատում եմ մատուցողուի, դու ես Շվեյցար, լավ չի? Ռուզիկ, դրա ինչն ա լավ, երեք տարի պետի ձնի աշխատենք, որ այդ կազինոյում կրված փողերը հետ բերեն։ Բան չկա, Ռազմիկ ջան, զատո գործեր բերեցինք, էլ ու էլ ասում են ես անտեր երկրում գործ չկա, տեսար որ կա, անց Սա ձոր մեկն է, Երևանի ամենաամառանոցային թաղամասերից մեկը։ Այստեղ է տեղափոխվել ապրելու պատգամավոր Շահեն Վիպոյանը իր էլիտար ընտանիքի և ոչ էլիտար եղբոր հետ։ Բարև ուրցուկեք։ Բարև Շահեն ջան։ Ես արդեն գալուց ձերոս տեսա, դες մի քիչ իրար հետ խոսացիք, ասեմ հələ լսի, հորը դեպի ասեմ, էլի։ Ասեմ ձուկիկը, որ ծնվես չափսը իշքան է, ասա Այս կամեր։ Սաղ կաղոտը քո վրա է ծիծաղում, դու իմ վրա ես ծիծաղում։ Ես ամի բան կասեմ, աչկերը ջեքպոտ կկանգնի։ Ոյ, էտ ինչ պտի ասես, որ իմ աչկերը ջեքպոտ կանգնի։ Կարլենը գնացել անգիրոչիցը տոկոսով փող ա վերցրել,
ու այդ ընկերը տան ոչ քաղաքով շխուրա գցել, որ վիպանի գործերը լավ չի։ Ոս։ Ախր ոս կան այն գործերը պատմի ձուք եք։ Հարա այդ Կարլենը լռիվի ձի խայտառակը հան արեց հասես տան։ Հա։ Հենց այդ Կարլենը տնից դուրս է գալի, մենք խայտառակ ենք լինում։ Լավ ձուք եք, մի բան պետք է մտածել ու ես գիտեմ ինչա պետք անել։ Ալո։ Սերոժ։ Ո՞ր է Սախպեր ջան։ Ո՞ստ լենական քալլա է սուտում։ Քասարածի չի եթա քրքրում, երկուսը հաշվում ստելես։ Դավայ։ Մեկ։ Երկուս։ Ո՞ս հաշվում։ Սերոժ։ Ես ինչի քալլա է ուտում։ Պարտքատերի։ Լավ, լսեք ես ինչ եմ ասում, Սերոժ։ Ուրեմն ես գնում եմ այդ լավ գիտնական ես կտամ։ Ասպես որ մի հատ դեղ հնարի, որ լստես կոֆեի մեջ մարդ խմի, մի շապատ քնի։ Հասկացա՞ր, շատ ուժեղ քնաբեր։ Դավայ փոքր։ Դավայ ախպեր ջան, դավայ։ Շահին ջան, լրիվ խմեց։ Տեղնա մի բան քեզ սոսպարա։ Ահա, ազդեց, հազիվ ազդեց, ծոգիկ, հիմա նա ինչ ես հանը, հիմա Կարլենը մի շապատ քնելու է, հետո հետ զարտի, մի հատել ես ես կովեիս տալի քնաբերով, որ էլի մի շապատ քնի, ուտեց մի տասը տարի ձգմեք, մենք մեր համար հանգիստ ատում։ Բարի օր Կարլեն ջան։ Աղբեր ջան, ես Կարլենը չեմ, ես Շահենն եմ, Կարլենի զույգ աղբերը։ Կարլենը քնածա։ Քնածա։ Լավ, ես դեք սպասեմ ինչով հելնի։ Ոստ է։ Բարա, ախր, աղբեր ջան, Կարլենը նոր է քնել, կարող է երկար է քնել։ Հա ոչինչ, ես վրաշ չեմ, ես կսպասեմ։ Շահեն ջան, մի բան մտածի, թե չես ասստեղի չի գնում։ Ճիշտ է, վարսկոմ, ձուգ եք, ճիշտ ես ասում։ Ես ես հակամտեմ է սերակ, Կարլենի շորերը կհակրեմ, կգամ, յանի Կարլեն եմ, ոս գյատոս տուս կծրեմ։ Աղբեր ջան, լավ, որ քեզ տեղություն չպաչարենք, ես գնամ ես հարտաստեմ գամ, հա աղբեր ջան։ Հա գնայ, դե ես ստեղարենք եմ։ Սպասի, սպասի։ Որքու չան ես ինչ լավ դիվանա, ես կարող ա արգավանդից եք վեգալ է։ Չէ, այդ մեզ Իտալիայի վարչապետ Սիլվո Բերլուսկոնին է նվիրել։ Բարի օր, ապա ինչ կա։ Հա Կարլե ջան, մենակ չասես մոռացել ես, այսօր ազգային ժողովի դեմը միտինգի ենք։ Ոնց, ես չեմ կարագա, Մախպեր ջան, իմ Մախպերը ընդ դեպուտատ աշխատում։ Մախպերս հետաքրքիր մարդ ես, դու չասիր պլակատներ սարքեք Շահեն, Հերացիր, Կարլեն, դեպուտատ, ավտոբուսներով մի անգի մարդ են բերել, սկի այդ մարդիկ չգիտեն ու մար են գալի, Մախպեր դու չես ուզում քո համար գաս։ Լավ լսիք ես ինչ եմ ասում, դու գնա սկսեք այդ ամեն ինչը, ես մետ աղբորս կնգամ բան ասեմ գա, Մախպեր ջան, դավայ։ Դավայ։ Արա, այսի շպատության մեջ ընգանք, ծուք եք։ Հանա ինչ ես անում, ես ես ականում եմ, դու զանգում ես Սերոժին, ասում ես, որ հենց հիմա իշնի ինդե ու սկսի միտինգը ծրել։ Մեկ էլ կզգուշ ասնես, որ հանկարծ Կարլենին տենա, չխփի, հետի ես եմ ըլլել, հասկացար։ Ոյ, ես քո միտինգը Սեր ջանին մերնե։ Ես քո ցավը ծրեմ, ծուգի։ Ես գնացի աղբեր։